Շարունակվում է առավոտ լուսան հանրայինի ուղիղ եթերում եւ եւս մեկ անգամ ուզում ենք ասել բարի լույս բոլոր նրանց, ովքեր հենց այս պահին միացան մեզ եւ ասենք, որ մեր հյուրը արդեն տաղավարում է, միանգամից ներկայացնենք եւ ասենք մեր շատ հետաքրքիր զրույցին։ Emporium մարքեթինգային ընկերության գեղարվեստական ղեկավար Արփի Մաղաքյան։ Բարի առավոտ Արփի, ինչպե՞ս եք, աղջիկներ, շատ լավ եմ, ուրախ եմ, որ այսօր ձեր մոտ եմ։ Մենք նույնպես ուրախ ենք։ Շատ հետաքրքիր մի գաղափար Արամ Խաչատրյանի 110 ամյակին նվիրված հետաքրքիր համագործակցություն պետականի Հայաստանի Հանրապետության պետական ֆիլհարմոնիկ նվագախումբը, հիանալի պրոֆեսիոնալ պարողներ, բարեկամության անսամբլի, Սուսերով բարը փողոցում, հա, այդպես կարելի անվանել Կասկադում, շատ փոքրիկ ներկայացման էր նույնիսկ նմանվում, որովհետև այն մարդիկ, ովքեր հնարավորություն ունեցան հենց այդ պահին ներկա գտնվելու այդ փոքրիկ ներկայացմանը, հանկարծակի եկան, որովհետև անսպասելի էր։ Բայց սա առաջին դեպքը չէր։ Ամեն դեպքում այո, բայց սկսենք։ Եվս կազմակերպել են այսպեսի շատ հետաքրքիր միջոցառումներ եւ ինչպես է սկսվում ընդհանրապես նախաձեռնությունը։ Միտքը գաղափարը որտեղից է ծագում։ Դա առաջի անգամ անցած տարի են կարել մեծ ֆլեշմոբ սեպտեմբերի 21-ին անկախության օրվա հետ կապված։ Այդ անգամ մտածեցինք, որ մեր հիմնը քիչ գիտեն երեխաները, մեր հիմնը քիչ ենք երգում բոլորս, մեր դրոշը մի քիչ-քիչ ենք սիրում, քան Եվրոպայում ու Ամերիկայում են սիրում, չէ՞, որ գնում ես զբոսնելու, տեսնում ես իրանք ոնց են, ինչքան հայրենասիրություն կա, իսկ մեր համար դա շատ ավելի պետք է կարևորենք, որովհետև դարեր շարունակ չենք ունեցել մերը։ Մի խոսքով ուզեցինք, չէ՞ որ PR ընկերություն ենք, մտածեցինք, որ միայն PR լուսաբանելով չի կարելի է եւ PR անել, իրագործել, քանի որ լուսաբանման ժամանակ Emporium AM կայքով եւ Emporium ամսագրով շատ հաճախ քննադատում ենք, որ այսինչ բանի PR-ը վատ են անում, ու մտածեցինք, որ կարելի է ցույց տալ ինչպես ճիշտ կարելի է անել PR։ Ու ֆիլհարմոնիկի հետ շատ շնորհակալ ենք նրանց, նաեւ Չեքի ջանի նվագախմբի հետ, երգչախմբի հետ իրականացրեցինք առաջին ֆլեշմոբը, որը մեկ օրում դիտվեց 35,000 անգամ, որը հայաստանյան վիդեոյի համար աննախադեպ ցուցանիշ է։ Եվ արդեն երկրորդին անդրադառնանք Սուսերով Պարով, ասեք։ Այո, բարի։ Չէ, խնդրեմ, շնորհակալ եք Սուսերով Պարով։ Այս անգամ արդեն ֆիլհարմոնիկից մեզ դիմեցին ու ասացին, չեք ուզում 110 ամյակի արթիվ Արամ Խաչատրյանի նման մի մեծ ֆլեշ մոբ ասենք, տեսանյութ ասենք, բեմականացում ասենք, կարելի է տարբեր անուններ տալ իրեն։ Իրականում ֆլեշմոբ չենք ասում այն պարզ բանի պատճառով, որ նկարահանման ընթացքում օգտագործել եմ կրան, վերամբարձ կրանք, չգիտեմ ինչպես են ասում, կրան ենք ասում մենք ռեժիսորներս։ Իսկ ֆլեշմոբ ինքը պետք է թաքնված լինի, այսինքն մեր մյուս բոլոր տեսախցիկները 6 տեսախցիկով ենք նկարել թաքնված այն բացի կրանից, իսկ կրանը երբ որ մարդիկ տեսնում են շրջապատում, արդեն պարզ է, որ ինքը նկարահանման ինչ որ բան կա, էլի չէ՞, տարիքա։ Ամբողջ տեսանյութի ընթացքում ինձ տանջում էր մեկ հարց, որը ես ի վերջո կարող եմ տալ այն կինը, ով պատուժական հետ դուրս գալիս ու խնդրում է դա վերջացնել այդ ամենը, պատահական է լինում, թե այո, պատահական է եւ շատ ուրախ եմ, որ ինքը մտավ, որ հասցրեցինք ֆիքսել, տեսախցիկները հասցրեցին ֆիքսել, որովհետեւ շատ հետաքրքիր դեպքեր եղան, պահեր եղան, որ ուղղակի չի հասցնում օպերատորը պատտվի եւ նկարի, ուզում եմ պատմել ամենահետաքրքիրներից մեկը, երբ որ մի չաղ ոստիկան մոտ 50-ի մոտ կարմրած դեպքով սկսեց վազել դեպի տղաները, որոնք իրար հետ կռվում էին, ու իրան մի կերպ եկան բռնեցին, բայց ինքը դեռ շարունակում էր ասում, նկարահանումա, մի գնա նկարահանումա։ Դա երբ ամենասկզբում վեճի ընթացքում։ Հա, ինքը վստահ էր, որ հիմա քաղմասը գալու է բարեկամության անսամբլի տղաները։ Արփի, առաջին այս միջոցառումով, այսինքն որը կայացել անցած տարի սեպտեմբերի 21-ի հետ կապված, ինչպես ասացիր, այդ միջոցառման նպատակը այն էր, որպեսի մարդիկ եւ հատկապես երեխաները ավելի լավ ճանաչեն Հայաստանի Հանրապետության օրերը եւ բարերը ճշգրիտ իմանան։ Եվ դրանից հետո այդ միջոցառումից հետո անցել է մոտ 1 տարի, ճիշտ է։ Ձեր կարծիքով, ասեկոսներով, ինչ է պարզվում։ Իսկապես ավելի լավ են այսօր տիրապետում բարերին օրերքի։ Հիանա ջան, դե օրինակ իմ շրջապատում, այո, ավելի լավ, բայց ես չգիտեմ, դա հենց դա է, բայց ես հասկանալ այս միջոցառումները իրենց նպատակին հասնում են։ Դե նայեք, եթե հաշվի առնենք, որ մի տարվա մեջ արդեն 85,000 հոգի նայել է մեր առաջին ֆլեշմոբը, չէ՞, որը թիվ է բավականին մեծ,
Այս երկրորդ ընդամենը մի քանի օրերի ընթացքում է հավաքել 10,000, իմ ջալոց կայքեր եղան, չեմ ուզում անուններ տամ, որտև գվազդեմ իրանց, շատ սխալ կերպ վարվեցին, քաշեցին YouTube-ից մեր տեսանյութը և գցեցին իրենց կայք, այսինքն եթե մենք հաշվենք իրանց մոտի դիտումները, կստացվի, որ 10,000-ից շատ անգամ ավելի շատ. Բայց քանի որ թույլ էինք տալիս, քանի որ մեր նպատակը այդքան վիուները չեն, դիտումները չեն, որքան որ մարդիկ լսեն Արամ Խաչատուրյանի լավ երաժշտությունը։ Ամեն դեպքում, բայց նման կերպ ներկայացնելով այդ ամենը տեսնել եւ լսել, միաժամանակ շատ ավելի հետաքրքիր է եւ նաեւ հետաքրքիր է իմանալ, թե ֆլեշմոբ մլոմոբը կազմակերպելու այդ ընթացքում ինչ դժվարություններ կան, այսինքն որոնք են ամենամեծ դժվարությունները։ Շատ են, քանի որ ֆիլհարմոնիկը, գիտեք, շատ մեծ է, 100 հոգի են։ Պետք է բոլորի հետ խոսես, պետք է հասկանան, թե ինչ ես ուզում իրենցից, որտեղ անցած անգամ, այս անգամ իրենց հետ շատ էինք խոսում, ասում ենք, խնդրում եմ, դեմքին ժպիտ լինի, սկզբում զարմանք լինի, հետո, չէ որ մենք գիտենք ինչ է իրականում, բայց երբ որ կադրը օպերատորը ֆիքսում է, որ ինքը սկզբից արդեն տեղյակ է ինչ է կատարվում, անհետաքրքիր է։ Ամեն դեպքում բոլորը ժպտում են եւ մենք հենց հիմա դրանում եւս մեկ անգամ կհամոզվենք, քանի որ կդիտենք այդ օրվա հենց միջոցառումը, գեղեցիկ տեսահոլովակի տեսքով, որից հետո կվերադառնանք եւ կշարունակենք մեր զրույցը։ Շատ լավ։
դիտեցինք տեսահոլովակ իսկապես շատ լավ, շատ պոզիտիվ եւ ամենակարևորը որ այսօրվա երիտասարդության դեմ բոլորի դեմքերին կա ժպիտ եւ այդ ամենը Արամ Իլիչի սերով բարի հենց այդ երաժշտության տակ։ Եվ ասեմ, որ մեզ նաև հյուրընկալվեց Հայաստանի պետական ֆիլհարմոնիկ նվագախմբի պրոդյուսեր եւ փոխտնօրեն Արման Պադարյանը, որին այս պահին ողջունում ենք, ասում ենք բարի լույս, բարի գալուս։ Բարև ձեզ։ Մենք հասկանում ենք, թե որքան դժվար է առավոտյան շուտ արթնանալ, բայց այնուամենայնիվ շնորհակալություն, որ տեսահոլովակի ընթացքում հաստրեցիք միանալ մեզ եւ նաեւ ձեզ հետ կարող ենք զրուցել այս թեմայի շուրջ։ Ձեր կարծիքը եւ ձեր գործունեությունը ինչպես ստացվեց։ Մենք արդեն երկրորդ անգամ համագործակցում ենք Emporium-ի հետ եւ կարելի ասել, որ առաջի ուրեմն համագործակցությունից հետո հասկացանք, որ մեզ մոտ ստացվում է հասնել նպատակներին եւ ներկայացնել այն պոզիտիվը, որը կարող է մեր համագործակցության արդյունքում ուրեմն ստացվի։ Առաջի անգամ մենք հանդիպել ենք սեպտեմբերին, իսկ հիմա փորձեցինք տոնել Արամ Խաչատրյանի 110-ամյակ այս ակցիայով, սուսերով պարը կարողացանք բարեկամության համույթի հետ եւ ֆիլհարմոնիկ նվագախմբի հետ շատ լավ կատարել եւ շնորհակալ ենք Emporium ընկերությանը, որը մեր հետ արդեն երկրորդ անգամ այդքան լավ համագործակցում է եւ ստացվում է մեր աշխատանքը միասին։ Եվ հետաքրքիր, որն է հաջորդ միջոցառումը։ Կարծում եմ ևս հրճակավոր կոմպոզիտոր Կոմիտասին նվիրված կլինի ևս, քանի որ 144-ամյակն է այս տարի, բայց վստահ եմ, որ անպայման երրորդ անգամ էլ կհամագործակցենք եւ հուսանք, որ մեր փառատոնի ընթարաջ, որը պետք է սկսվի սեպտեմբերին, ելի մի հատ ակցիա կազմակերպենք, դեպի ասեմ, որ այդ փառատոնը պետք է նվիրված լինի ելի Արամ Խաչատրյանին։ Արամ Խաչատրյանի 110-ամյակին ամբողջ տարին դինվիրենք մեծ կոմպոզիտորին եւ այդ փոքր մի ակցիայով մենք փորձեցինք ուշադրություն ժամանակին այն մարդիկ, ովքեր կազմակերպում են այս ֆլեշմոբը, համարվում են խենթ երիտասարդներ։ Այսօր արդեն մենք տեսնում ենք, որ համագործակցության արդյունքում պրոֆեսիոնալ Երևանի պետական ֆիլհարմոնիկ նվագախումբն է արդեն իր նախաձեռնությամբ առաջարկում նման հետաքրքիր միջոցառումներ կազմակերպել։ Ինչպես հասկանանք սա, արդեն ֆլեշմոբը ունի իր ուրույն տեղը, թե ինչպես դուք իբրև այս ոլորտում մասնակցել ներկայացնենք այս միջոցառումը։ Ճիշտ է։ Ես կարծում եմ, որ ֆլեշմոբը միգուցե ամբողջությամբ չի ներկայացնի ամբողջ մոտեցումը այդ հարցին, եթե դուք ուզում ես ինչ որ մի երևույթին ուշադրության դարձնես, դու անցկացնում ես որոշ ակցիաներ։ Հիմա մարդիկ ասում են, որ դա ֆլեշմոբ է, բայց միգուցե դա ավելի բազմագույն մի երևույթ է եւ եթե մենք փորձում ենք այդ փոքր ակցիայով ուշադրության դարձնել Արամ Իլիչ Խաչատրյանին եւ պետական ֆիլհարմոնիկ նվագախմբին բարեկամության համույթին մեր լավագույն կատարողներին, այսինքն դասական երաժշտության եւ ոլորտում, ապա դա ճիշտ է։ Արդյունքում մենք ունենք ամենաշատ քանակությամբ ուրեմն իթող ուրեմն վիդեոները YouTube-ում եւ ինչքան ես հասկանում եմ, չեն կարող գերանացնել այդ քանակը, չէ, եթե ես չեմ սխալվում։ Մեր համագործակցության արդյունքում առաջին ուրեմն վիդեոն ունի 80,000-ից ավել, ուրեմն իսկ երկրորդը արդեն արդեն ունի 13,300, դա բավականին մեծ թիվ է Մեդին Արմենիա, այսպես ասած, ֆլեշմոբների համար։ Բայց կարևոր է այն է, որ մենք ուշադրության ենք դարձնում Արամ Իլիչ Խաչատրյանին, ֆիլհարմոնիկ նվագախմբին, բարեկամության համույթին եւ ընդ որում մեսեջը բավականին պարզ է։ Այո։ Արփի, եւ քանի որ դուք եք հենց բեմադրում այս մեծ շոուն, ի՞նչ դժվարություններ կան եւ որոնք են հիմնական խնդիրները։ Խնդիր չեմ տեսնում, որովհետեւ ես շատ եմ սիրում իմ գործը, շատ հաճույքով եմ անում։ Հենց ես այսպես բարձր գունկներում եմ այս ալբոմ, բայց իրականում այդ օրերին թող առման ասի, զինվորական եմ հակնված լինում, որովհետև ահռելի աշխատանք է իրականում, բայց ես շատ եմ սիրում իմ աշխատանքը։ Չգիտեմ, այն էլ Արամ Խաչատրյանին
եւ նաեւ մեր օրներքին նվիրված իմ միջոցառումների համար իմ չգիտեմ շատանկը բավականին երկար են նախապատրաստական միամսվա ժամանակ դի պատրաստվես որ հետո 3-ից 10 րոպեվա ընթացքում այդ գործանես չես կարող ամեն ինչ անես ինչ որ տենց այսինքն այս դա էր հաշվի առնված որ փոքրիկ ներկայացումը որը սկզբում հա այդպես սկսվեց այդ վեճը այդ ամենը այնպես էր արված որ հանկարծ ոչինչը չխանգարի հենց այդ պահին այսինքն ստույգ յուրաքանչյուրը գիտեր իր գործը այդ օրը թե ով որտեղ պետք է կանգնած լինի ով որտեղից պետք է գա հետաքրքիր փորձեր եղել են այո որտեղ փորձեր եղել են չէ կատարվել եթե մենք տեղում փորձ անենք ասենք որի գաղտնիքը Փորձերը արվում է ուրիշտեղ, բայց հետո բարձր պրոֆեսիոնալիզմ մասնակիցների թույլ է տալիս այդ ամենի կատարել եւ հետո պատրաստել այդ վիդեոները դնել արդեն YouTube եւ տեսնել արձագանքը պոզիտիվ է եւ այս անգամ եւ այն անգամ սպարկացու ստացվում է որ իսկապես նպատակներին հասնում ենք Հայությունը եւ հասարակությունը ողջունում է մեր աշխատանքը։ Այո, եթե մեկնաբանություններն էլ կոմենտներն էլ կարդանք, հիմնականում գրում են երիտասարդները, հիմնականում գրում են, որ շատ շնորհակալ ենք, որ երիտասարդացնում եք մոնումենտալ գործերը մեծ ստեղծագործողների։ Իսկ ցանկացողներ կան այս միջոցառմանը մասնակցելու։ Գիտեք, ցանկացողներ միշտ շատ են դիմում, նույնիսկ մենք Էմպորիումով Այսինքն ոչ պրոֆեսիոնալներ։ Այո, մենք Էմպորիումով նույնիսկ վախեցանք գրենք, որ այսպիսի բան ենք կազմակերպում, նույնիսկ ասենք անակնկալ չակերտների մեջ, որ գայ։ Իդեպ ասեմ, որ շատ կգա, դուժը ժողովուրդ կհավաքվեր եւ հնարավոր է, որ դա խանգարի։ Դա պետք է լինի սյուրպրիզ լինի եւ պրոֆեսիոնալիզմի ուրեմն պրոֆեսիոնալիզմը օգնում է այդ ամենի չկատարել բարձր մակարդակի վրա, բայց այն մարդիկ, ովքեր ուզում են ունենալ մասնակցություն, միանում են մեզ եւ ստացվում է այդ որոշ ձևով սիմբիոզ, հա, պրոֆեսիոնալները կատարում են, այն մարդիկ, ովքեր ուզում են մասնակցել, մասնակցում են եւ ստացվում այն ատմոսֆերան, որը շատ գրավիչ եւ ամեն դեպքում գիտեք շատ մարդիկ ովքեր տեսան վիդեոյով այս տեսանյութը ափսոսանք ապրեցին որ չեն իմացել որ այդ օր այդ ժամին նման հետաքրքիր միջոցառում տեղի ունենա Կասկադում այսինքն հնարավորություն ունեցան ականատես լինելու միայն այդ մարդիկ ովքեր հենց այդ պահին այդտեղ են գտնվել լուս արաբոտը շուտ են կարի դա եւ Կասկադում էլի կան շատ մարդիկ որոնք այնտեղ գնում են ինչ որ արաբոտը զբոսնեն սրճարաններում իրանց առաջին սուրճը խմեն Մարդիկ բավականին շատ են ոչ միայն մենք ենք բարձավ ինչ որ Այսինքն հատուկ էր ընտրված այս ժամը, որովհետեւ հնարավոր լիներ նաև նկարել։ Այո, այնտեղ լույս կա, հետո պատկերացրեք ամսի 6-ին հենց ծնունդն Արամիլ Չխաչատրյանի եւ ամեն ինչ պիտի արվեր այդպես, որ հենց ամսի 6-ը սկսվում է մեր ֆլեշմոբով։ Այդպես առաջի սիգնալը մենք ենք տվել, որ ահա, այսօր ծնվեց մեծ կոմպոզիտորը։ Հայաստանի Պետական Ֆիլհարմոնիկ նվագախումբը եւ բարեկամության Երիտասարդներին իհարկե ես պատկերացնում եի այդ երի մեջ, բայց եկեք նաև նշենք Ֆիլհարմոնիկ նվագախմբի գերավեստական ղեկավար դիրիժոր Էդվարդ Թոփչյանին, ով էլ շատ հանգիստ նստած էր սրճարանում եւ թերթեր կարդում եւ այնպես հանկարծակի վեր կացավ եւ իհարկե նվագախմբի երաժիշտները, որոնք նույնպես սրճարանում նստած էին։ Այո, ստացվեց այդ ամենը շատ արագ անել, բայց պատկերացրեք դրանից առաջ մարդիկ նստածին սպասում են, երբ որ արփին արդեն սիգնալ կտա, որ սկսում են հավաքվել եւ շատ արագ մարդիկ բարձրացան Կասկադ եւ սկսեցին նվագել դա։ Հավատակ է, ինչու է հենց ընտրվել Կասկադը։ Այստեղ առիթից օգտվեմ եւ շնորհակալություն հայտնեմ նրանց, որ թույլ տվեցին, որովհետեւ յուրաքանչյուրին չէ, որ թույլ են տալիս իրենց հոտ նման միջոցառումներ անցկացնեն։ Շնորհակալություն եմ հայտնում եւ թիմին եւ Ջերալդ Գաֆեսյանին նման հոյակապ արվեստի պուրակ մեր մոտ ստեղծելու համար։ Իսկ ինչու, որովհետեւ կարծում եմ, որ հիմա մեր քաղաքի ամենագեղեցիկ վայրերից մեկն է։ Եվ բեմադրելու համար բավականին բարենպաստ պայմաններ է ստեղծվել։ Եվ ակուստիկայի տեսանկյունից կարելի ասել, որ փողային գործիքները Կասկադում արտակարգ են հնչում։ Եվ եթե ինձ կհարցնեք, եթե ինչ-որ լինի, ինչ-որ հնարավորություն հենց փողայիններով այնտեղ հնչացնել մի ստեղծագործություն, ապա արտակարգ ձեն կանեն։ Հնարավոր է հենց այս խոսքը շարունակելը, որ մի օր դասական համերգ լինի բացօթյա։ Այնտեղ գիտեք, տարիներ առաջ կային ներկայացումներ, եթե չեմ սխալվում, Գրիգոր Լուսավորիչ օպերան, չէ՞, այնտեղ հնչեցվեց։
Եվ էլի կշարունակվի, հուսով եմ այնտեղ միջոցառումներ անցկացնել դասական, որովհետև նա այնտենց ասած ամֆիթատրոնի, հին գիտեք, հունական ամֆիթատրոնի որոշ էլեմենտ ունի, եւ այնտեղ հնարավոր է հնչացնել իսկականից երաժշտություն, պարզապես մի քիչ amplification պետք է արվի, որոշ ձևով, որ լավ հնչի, այդ տեղը իսկապես ունի մեծ պոտենցիալ հենց դասական երաժշտության համար եւ ոչ միայն։ Շնորհակալություն ենք ձեզ հայտնում, իսկապես այս ամենը բավականին հետաքրքիր է եւ հուսով ենք, որ շարունակական կլինի եւ մենք եւս մեկ անգամ բազում անգամներ ականատես կլինենք նմանատիպ միջոցառումների եւ նաեւ շնորհակալություն ֆիլհարմոնիկին այս նախաձեռնություններին մասնակցելու համար եւ շնորհակալություն ենք, մենք շնորհակալություն հայտնենք AGBU բարեգործական հիմնադրամին մեզ օգնելու համար։ Նաև բոլոր մասնակիցներին, նրանք շատ են, չենք ուզում անուններ ասել, բայց ամենակարևորը ովքեր հավատացին, որ դա իսկապես լավ ֆակտիա կլինի, տղաներին։ Ես մենք ձեզ եք շնորհակալ այս հետաքրքիր միջոցառումը եւ տեսանյութը մեզ ապահովելու համար, որում մենք տեսանք քիչ առաջ։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ, որ ձեր գործունեությունը եւ համագործակցությունը շնորհակական դեր կլինի։ Հուսանք, այո, մենք ունենք հետաքրքիր մտքեր եւ նախաձեռնություններ, որոնց մասին այս պահին չփորձեցինք բարձրաձայնել, կարելի պահելով։ Դա պետք է լինի անակնկալ, որ ստացվի, այո, այո, շնորհակալություն։ Ձեզ էլ շնորհակալություն։ Իսկ այս պահին հարգելիներս, արդեն մեր խոսքը կփոխանցենք պարոն Աշոտյանին, որը եւս շատ հետաքրքիր խորհուրդներ ունի բոլորիս համար։ Այսպես որ պարոն Աշոտյան, դուք եթերում եք։